ծնողի հետ մենք խոսել ենք, բազմից անգամ հորդորել ենք եւ փոխանցել ենք կողքի շիրիմաքարերի, գերեզմաների, ծնողների խնդրանքները, հորդորները, որպեսզի այդ ծնողների խնդրանքները հարգվի, ինչպես նաեւ պաշտպանության նախարարության կողմից սահմանված պայմանները ընդունվի։ Սակայն ծնողը, Ռոման Գևորգյանը, չանցալով մեր հորդորներին, չանցալով մեր խնդրանքներին նույնիսկ, ինքը շարունակել է աճյունատեղում կառուցել դամբարանատիպ երկու հսկա սյունե կոթողներով շիրիմ, որը բնականաբար ստվեր է ձգել կողքի շիրիմներին, իսկ հետևի շիրիմներին ընդհանուր առմամբ ամբողջովին ծածկել է և հետևի շիրիմները ընդհանրապես չէին երևում։ Այդ կտրվածքով ծնողների բողոքները տեղին և արդարացին, փոխանցել ենք ծնողների խնդրանքները, որ բոլորովին կապ չունի, թե ինքը ինչ գումարային, ինչ ֆինանսական ներդրումներ է կատարել, և կան ծնողներ, որոնք, ասենք, ֆինանսական հնարավորություններ չունեն, դա չի նշանակում, որ պետք է ուրեմն ինքը գերագնահատի իր կարողությունները և գնա այդ քայլին։ Սակայն ծնողը եղել է անդրդվելի, և այդ կապակցությամբ որոշում է ընդունել, որ պետք է պաշտպանության նախարարության չափորոշներին համապատասխան և համանչուն շիրիմատեղի կառուցի բոլորի հետ համապատասխանեցնելու սկզբունքով օգոստոսի 6-ից մինչև ապամոնտաժման օրը, բազմիցս անգամ մենք հորդորել, խնդրենք, զգուշացրել ենք, և նմանապես ինքն է բազմիցս անգամ չանցալով մեզ իր պատճառաբանությունները մշտապես մեջտեղ բերում։ Բոլոր ծնողները ընդունել են պաշտպանության նախարարության չափորոշները, գիտակցելով իմաստնությամբ ընդունել են, ինքը բոլորից տարբերվում է և արդյունքն էլ եղավ այն, ինչ որ եղավ։